2024 წლის რობოტების მსოფლიო კონფერენციაზე, რომელიც პეკინში დაიწყო, ჩინურმა ტექნოლოგიურმა კომპანიებმა წარმოადგინეს თავიანთი ახლად შემუშავებული ჰუმანოიდი რობოტები. კონფერენციაზე მონაწილეობდნენ ოსტატები როგორც ჩინეთიდან, ისე სხვა ქვეყნებიდან. წლევანდელ კონფერენციაზე ჰუმანოიდი რობოტები აუცებდნენ საზოგადოებას სხვადასხვა დავალების შესრულებით, მათ შორის სეგვითაც. ღონისძიებაში მონაწილეობდა 69 კომპანია 600-ზე მეტი ინოვაციური პროდუქტით. Մատ չորիս իխո սամոդզը մետի ախալի ռոբոտի։ Կամոպեն ազէ ուծտը շվիտի հումանոյդի ռոբոտի իկնաց արմոտ գնիլի, ռեց ռեկորդուլի ռավոտենո բա։ Օրիետաս ուծտա ոտխիցլիս պսոպլիո ռոբոտեպիս կոնպերենց Կոնպերենցիա ითვალისწინებს մաղալի դոնիս գացրոլիտ ակտիվովեպս ռոբոտիկիս կլևիս, ապլիկացի էպիս պերոյապիս ադա ինտելեկտուալ ուրիս ազուկադոյապիս, ինովացի էպիս ադա գանվիտարեպիս կարշեմով։ Սլևանդել կոնպերենցիազի ռոբոտեպի մաքսիմալ ուրատ մի մսկավսեպուլի իղնեն ադամիանևթան։ Ձինաց ալթաշետարեպի ծելս ռոբոտեպիս գարեգնոբա ուպրո դախոծիլիա։ Իսինի բունեբրվի միմիկուրի մոծրավոպիտ կամոյր չվիան։